Ինչպես հայտնի է մեր ողջ ազգաբնակչությանը եւ հերոստատիտողներին կայանալի Կարաջիկա հանրությունում Վրաստանի խորհրդարանի գործող պատգամավոր երկրի կառավարող վրացական երազանք կուսակցության կողմից մեծամասնական պատգամավորության տեխնազու առաջադրված Սամվել Մանուկյանի նախընտրական քարոզարշավը սեպտեմբերի 1-ից մեկնարկել էր եւ շարունակվում էր սակայն Արցախա-ադրբեջանական շփման գծում վերսկսված պատերազմական գործողությունների պատճառով նախընտրական քարոզարշավը դադարեցվել է այս եւ այլ կարեւոր հարցեր Սերի շուրջ մենք զրուցել ենք պարոն Սամվել Մանուկյանի հետ։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, Արցախի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիայի պատճառով Արցախա-ադրբեջանական շփման գծում լայնազավալ պատերազմ է ընթանում։ Այս օրերին համայն հայությունը համախմբում է իր ուժերը ճշնամուն արժանի հակահարված տալու համար։ Ուստի պայմանավորված ներկա իրավիճակով դադարեցնում ենք նախընտրական քարոզչությունը։ Անհրաժեշտության դեպքում իմ խոսքը ընտրողից կհասցնենք այլ ձևաչափով։ Իսկ ինչ վերաբերվում է մեր պետության Վրաստանի Հանրապետության դիրքորոշումը հակամարտության դադարեցման գործում, պարոն Մանուկյանը նշեց, որ Վրաստանի իշխանությունները չեզոք դիրքում են եւ առաջարկել են հակամարտող կողմերին Վրաստանում բանակցություններ վարեն։ Ժողովուրդ ջան, ամենակարևորը ինչ եմ ուզում ասել, մենք պետք է հասկանանք, որ մեր պետությունը, Վրաստանը, որտեղ որ մենք ապրում ենք, չեզոք տերում է։ Մենք բոլորս հասկանում ենք, ինչ դիր կարող է ունենալ Վրաստանը, բայց մենք չունենք խնդիր մեր հայրենիքին օգնելու մեր հումանիտար օգնությունով կամ որևէ մի խնդիր սահմանում մենք չենք ունենա ու չունենք։ Եթե ինչ-որ եղել է դեպքեր, այդ դեպքերը չի կերգնվի, դրա համար որ ժողովուրդն էլ հասկացան, որ մենք ինչով կարող ենք օգնել մեր հայրենիքին, անպայման չի, որ ավտոներ գնան այն բեռներով, այսինքն անհասկանալի բեռներով, որոնք որ պետք չէ այսօր Հայաստանի պատերազմի դեպքում։ Մենք կարող ենք նորմալ ձևով, նորմալ օգնություն հասցնենք մեր հայրենիքին, մեր զինվորներին, բայց պետությունը ամեն օր մեզի հետ կապի մեջ են, այսինքն ես ուզում եմ ճակատները բացեմ, ես ունեցել եմ խոսակցություն մեր պրեմիեր մինիստրի հետ, պարոն Գախարյան իրագործնությունը արել է, հրավիրել է երկու պետությունների ղեկավարներին, որ Վրաստանում կարողանան իրանք իրանց նիտրալնի տերիտորիայի մեջ բանակցություններ տանեն։ Ես չգիտեմ ինչ ձև կընդունվի Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներից այս մեր առաջարկը։ Ես ունեցել եմ խոսակցություն պարլամենտի նախագահի հետ, մեր Արչիլ Թալակվաձեի, որն էլի անպայման կունենա խոսակցություն արդյոք պետությունների մեր հայրենիքի եւ Ադրբեջանի պարլամենտի նախագահներին հետ, էլի առաջարկով, որ մենք կարող ենք միջնորդել կռիվը կանգնեցնելու համար։ Ու ժողովուրդ ջան, ամենակարևորը մենք պետք է իմանանք, որ Վրաստանը Հայաստանի ընդհանրի չէ ու չի կարող ընդհանրի լինել։ Մենք հազարավոր տարիներով պատմություն ունենք, իրար հետ եղել ենք կողք կողքի, այսօր էլ Վրաստան պետությունը կլինի հայերի կողքին, բայց այդ կողքի լինելը կունենա իր ձևը։ Հայերը Վրաստանի ուզենան ինչ-որ մի ձևով օգնել Հայաստանին, մենք ունենք ամեն հնարավորություն, որ այդ գործողություններ անենք։ Ինչ կանոնով, որ դուք գիտեք, քաղաքին գնում են ջավախքից օգնություն է գնում, կարտոշկայի ձևով, այլուրի, դրա համավակը, դա անասելի է, սա բոլոր ժողովուրդը միասնական են, երիտասարդները շատ լավ կազմակերպել են։ Մնացած խնդիրների մասին, եթե մենք գտնում ենք խնդիր, օրինակ ֆեյքերի մասին էի ուզում երկու խոսք ասել, Facebook-ում եւ Telegram կանալներով ինֆորմացիա էր 300-ով մեջ է, շրջանակման մեջ կա, որ Թուրքիայից ավտոբուսներով սալդատներ կամ բոևիկներ պիտի անցնեն Ադրբեջան։ Ժողովուրդ ջան, էսի աբսուրդ է, երևի մենք սկսենք ճիշտ մտածել, այսօրվա 2020-21-րդ տարում ավտոբուսով բայերիկ տեղափոխել է, դա չլինելու բան է։ Ուզում եմ կոչ անել այդ մարդկանց, ով որ այդ մեսիջները տալիս է, խնդրում եմ ուղղակի չխառնեն Հայաստան-Վրաստան հարաբերությունները, կարող է ես ներգապային հենց երրորդ պետություններ ուզենան մեր հարաբերությունները խառնեն, ես ուզում եմ, որ մենք լինենք զգոն, շատ աչալուրջ, որ չկարողանանք ինչ-որ այդ պրովոկացիաներին գնանք։ Ասեմ, որ մենք Ախալցխայում ունենք օրփոլան, այո, այդ օրփոլայից
ունեցել ենք մենք ռազմավարություններ ու տանգերը տեղափոխում են իրանց ոնց ասած ռազմա չի կարող լինել այդպես բան պատկերացնել սկի չի կարելի դաժե դրա մասին խոսալ ամիտք է այսօրվա դրությամբ Հայաստանը մեր եղբայր պետությունն է Հայաստանին քրիստոնյա մենք չունենք ոչ մի ձև ասենք Իվանաս Հայաստանին ինչ որ մի հատ քայլ անի Վրաստանը ես հաստատ ասում եմ իմ խոսքերին ես կանգնած եմ ոչ վեր ես գիտեմ որ իմ պետությունս իր ղեկավարությունով իր քուսակցության ղեկավարներով ոչ մի հատ փոքր քայլ չեն կարող անել Իվանաս Հայաստան Ի զորակցություն Արցախին պարոն Սամվել Մանուկյանը կարևորեց դրամահավաքը եւ նշեց, որ ցանկացած պարագայում ջավախահայությունը պատրաստ է աջակցելու մայր հայրենիքին եւ Արցախին։ Կարող ենք այսօր հայրենիքին ու Արցախին օգնենք դրամահավաքներով, այսինքն դրամով։ Եթե մենք ավելի ճիշտ մտածենք, այդ դրամահավաքը ավելի օգտակար է, քան թե ասենք մեր ունեցած հումանիտար օգնությունը մենք որ ասում ենք հումանիտար օգնություն կարտոշկայի ձևով կամ ինչ որ թեպետ եւ այնս բաներ են ուղարկում որ այսօրվա դրությամբ պատերազմի դաշտին իրանք պետ չի գա ուղղակի ժողովուրդը ուզում է ինչ որ մի բանով օգնել ես հասկանում եմ էլի ինչ որ կա կարելի է ուղարկել բայց մենք առաջնայեր ասենք որ կարելի է գումարով օգնել հեշտ ու հանգիստ ու պետքական ավելի։ Ես ուզում եմ, որ այս պատերազմը ամենակարևորը, որ դադարի։ Ես հույսով էի, որ ապրելյանի պես ինքը շատ շուտ դադարի, բայց ես տեսնում եմ, որ այս դադարելու հələ որ երևի շատ կա երկարատև պատերազմ դառնա։ Ափսոս շատ։ Ուզում եմ, որ այս վիճակից դուրս գալով ասեմ, որ հայ ազգը իմանա որ մենք ճավախ իրանց հետ ենք անպայմանեցի այսօր կարևոր մեսիջ է ամեն ինչով հումանիտար օգնությունով հոգով սրտով աստված ոչանի եթե պետք է լինի զինվորներ ես գիտեմ որ ճավախում կան մարդիկ որ պատրաստ են այսօրվանից գնալ Հայաստան առաջիկից բայց Հայաստանը այսօր դրա կարիք չունի պարկասու ու Արցախը Ես կանո ժողովուրդ ջան, ես ուզում եմ որ մեր այս եթերները լինեն հաջող, ժողովրդին բացատրենք ինչ որ կա անհասկանալի մի հարց։ Ես էլ խնդրում եմ որ ով որ ինչ որ հարց ունի անհանգստացնող, ես պատրաստ եմ ամեն հարցին պատասխան գտնել ու պատասխան տալ։